Սիրելիներս, ողջույն, այսօր պատրաստելու ենք ցեզեր աղցան։ Բաղադրիչները ես արդեն նախորդ պատրաստել եմ, որոշ բաղադրիչներ արդեն պատրաստի եմ գնել, հիմա կհավաքենք աղցանը։ Աղցանի համար մեզ անհրաժեշտ է 1000-ի տերևներ, պարլեզան պանիր, լոլիկ, հավի կծքամիս, ես արդեն նախորոգ եփել եմ և տապակել եմ բուսայուղի մեջ, չորահաց, որը պատրաստի եմ գնել, այսպես ասած, սուխարիկներ են, լիմոնի հյութ, օգտագործելու եմ պատրաստի մայոնեզ, սև և կարմիր աղացած պղպեղ։ Հիմա սկսենք հավաքել աղցանը։ Սկզբից կտրատում ենք 1000-ի տերևը, շատ մանր չեմ կտրատելու, մի քիչ խոշոր, այս չափի, ավելի խոշոր չեմ ուզում կտրատել, որովհետև տանեցիները բողոքում են, այս տարբերակն էլ, այս չափն էլ շատ նորմալ է։ Եվ հենց ամենա առաջի շարքում դասավորում ենք 1000-ի տերևը։ Մի քիչ այսպես ափսեից դուրս էլ կտեղադրեմ, որպիսի գունեղ լինի և գեղեցիկ լինի։ Այ այսպես։ Հետո կկտրատեմ լոլիկները։ Եթե չերի լոլիկ եք օգտագործելու, ապա կարող եք հենց այդպես մեջտեղից կիսել ու դնել, բայց ես սովորական լոլիկ եմ վերցրել և դա եմ օգտագործելու, կաշխատեմ մի քիչ մանր կտրատել ընդամենը։ Մենք պետք է նշեմ, որ լոլիկով տարբերակն ենք սիրում, ձևական բնույթ չի կրում, տեսքի համար չեմ էլի օգտագործում, հենց սիրում ենք, որ բաղադրության մեջ պարունակում է լոլիկը։ Հիմա սրանք էսպես շեղ-շեղ կտեղավորեմ էստեղ։ Ահը, ինձ թվում է բավական է, եզրերը հերթականությամբ տեղավորել եմ, հիմա կքերեմ պանիրը, կարող եք երկար կտրատել, կարող եք մի քիչ ավելի հաստ քերել, նայած դուք ինչ տարբերակով եք նախընտրում, մենք սիրում ենք, որ այսպիսին է լինում, ինքը ոչ շատ խոշոր է, ոչ մանր և ուտելուց էլ շատ հաճելի է լինում։ Սիրելիներս, բաղադրիչները, թե ինչից որքան եմ օգտագործել, կգրեմ տեսանյութի ներքևում նկարագրության բաժնում։ Եվ իմ պատրաստած բոլոր ուտեստների բաղադրիչները հենց այդպես գրված են։ Հիմա 1000-ից հետո ավելացնելու եմ տապակած հավի կծքամիսը, ես այս չափը նախընտրեցի կտրատել, կարող եք ավելի մանր անել, կարող եք թել-թել անել, կարող եք նաև չտապակել, այս տարբերակով էլ են պատրաստում, նայած թե ով ինչպիսին է նախընտրում։ Հավի միսն է դասավորեցի, հիմա մի քիչ պանիր կանեմ, հետո չորահացը կլցնեմ,
Aha, mi cania tocnem vor pe si gerese. Se va vorem. Norit pani dem lăsnelu. Aha, sirelineres. Եվ հիմա պատրաստելու եմ սոուսը։ Սիրելիները, սոուսի համար մեզ անհրաժեշտ է հում ձվի դեղնուց։ Դա այն սոուսն է, որով որ պատրաստում են ցեզար աղցանը, բայց քանի որ ես այդ տարբերակով հաստատ չեմ օգտագործի, թեպետ շատ անգամ եմ ձվի դեղնուցով ես ինքս մայոնեզ պատրաստել, այստեղ հենց պատրաստի մայոնեզ կավելացնեմ ամանի մեջ։ Մայոնեզին կավելացնեմ լիմոնի հյութ, 1 ճաշի գդալի չափով։ Ավելացնելու եմ սև պղպեղ, մի քիչ կարմիր պղպեղ և իսկական ցեզար աղցանի մեջ ավելացնում են նաև մանանեղ, բայց մեր տանը մենք ընդհանրապես մանանեղ չենք օգտագործում, դրա համար հենց այսքանով բավարարվելու ենք, մեր սոուսը լինելու է հենց այսքանը։ Ահա, հիմա այն կլցնեմ ձևավորման տոպրակի մեջ, ինչով որ ձևավորում ենք տորթերը, ես արդեն նախորդ մի փոքր անցք եմ արել, և մի քիչ գեղեցիկ տեսք կտանք մեր ցեզար աղցանին։ Այս տարբերակով էլի շատ համեղ սոուս է ստացվում, ինչպես կուզեք դուք նախշեք։ Ես այս սոուսից երբ ավելանում է, սեղանի վրա դնում եմ և յուրաքանչյուրս, ով ցանկանում է ավելի ճիշտ, այդ սոուսից ավելացնում է աղցանին և այդպես է ուտում։ Մի քանի հատ էլ չորահաց հիմա երեսը կդասավորեմ։ Ու վերջ, սիրելիներս, ամենահամեղ աղցանը արդեն պատրաստ է։ Պատրաստեցինք, վերջացրեցինք սիրելիներս, այսքանը շատ կարճ տևեց պատրաստման եղանակը, որովհետև բաղադրիչները համարյա այստեղ տեղավորել էի, դրել էի ինչը, որ պետք է օգտագործեի, և ընթացքը շատ հեշտ է։ Խորհուրդ կտամ, պատրաստեք, շատ համեղ է ստացվում և ձեր ընտանիքում բոլորն էլ կսիրեն ու կհավանեն ցեզար աղցանը։ Դե մեզ բարի ախորժակ, ձեզ էլ մաղթում եմ, որ դուք էլ պատրաստեք, ցանկանում եմ դուք էլ պատրաստեք, համտեսեք և մեկնաբանության դաշտում գրեք իմ առաջարկած տարբերակը ձեզ դուր եկավ, թե ոչ։ Սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։